Իմ վլոգում երբեմն լինում են երկարատև դադարներ, բայց դա իհարկե այն պատճառով չէ, որ ես չեմ պատրաստում։ Իհարկե պատրաստում եմ, իսկ իմ հզոր սարքը շարունակում է ինձ օր-օրի էլ ավելի զարմացնել։ Չեք հավատա, բայց այն իդեալական շարոցները, որոնք տեսնում եք իմ էջում, դրանք եւս կարելի է պատրաստել այս սարքով։ Այո, այո, անգամ քաղցր շարոցի դեպքում կարիք չկա ժամերով կանգնել գազի կողքին ու անդադար խառնել։ Հիմա եկեք միասին պատրաստենք, որ համոզվեք ինքներդ։ Մեզ անհրաժեշտ է բոլոր բաղադրիչները լցնել տարայի մեջ ու միացնել ինդուկցիոն համակարգը։ Համասեռ զանգված ստանալուց հետո տեղադրում ենք սիլիկոնե գլխիկը ու շարունակում։ Այդ ընթացքում իհարկե մենք հանգիստ կարող ենք անել մեր մյուս գործերը կամ պարզապես հանգստանալ։ Քանի որ Kenwood-ը նախապես մեր մասին ամեն բան մտածել է։ Ահա և վերջ։ Մի քանի ժամ անդադար աշխատելուց հետո նա ինձ հանձնեց պատրաստի ջնարակը։ Ինձ մնում է միայն թաթախել շարերը և կիսվել արդյունքով հաջորդ հոլովակում։